Պարոն Շարմազանով, այսօր Նիկոլ Փաշինյանը ուղերձը տարօրինակ էր այնքանով, որ առաջին անգամ երկրի ղեկավարը իր ապրիլի 24-ին ուղերձում չի հնչեցնում հայոց ցեղասպանություն բառը։ Ինչ կասեք այս մասին։ Թեև ցեղասպանությունը հնչեցնում է, բայց հիմնական շեշտադրումը դնում է մեծ ձեռերնի վրա, բայց այնտեղ շատ ավելի վտանգավոր տենդենս կա։ Երկրորդ տարինանից մեջ Հայաստանի կառավարիչը Նիկոլ Փաշինյանը անուն ազգանունով, որը իրականում Հայաստանի թրկասման եւ ադրբեջանացման քավորն է, չի հնչեցնում Թուրքիա բառը, չի հնչեցնում երիտ թուրքեր բառը, չի հնչեցնում Օսմանյան Թուրքիա բառը, չի հնչեցնում դատապարտում բառը։ Այսովա նրա ուղերձը, ինչպես է սպասվում էր, ինստրում է գրված էր Բաքվում կամ Անկարայում։ Սա է, դա, եթե ուշադրի նայեք Էրդողանի այսօրվա ուղերձը, Կոստանդնուպոլսի հայոց համայնքին, պատրիարքայանին, և տեսեք Նիկոլ Փաշինյանի այսօրվա ուղերձը ուղված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ապա կարմիր գծով գնում է դատապարտումը հերքելու, հայոց պահանջատիրությունից հրաժարվելու, ինչ-որ ընդհանուր ողբերգություն, համերաշխություն և այլն և այլն։ Այսինքն թուրքերը ինչ էին այս 109 տարվա մեջ ակնկալում։ Ակնկալում էին մի բան, որ Հայաստանում կլինի իշխանություն, որը մոռացության կտա հայոց պահանջատիրությունը և կխոսի թուրքական խոսույթով։ Ինչն էլ արդեն երկրորդ տարինանից մեջ Նիկոլ անում։ Դրա համար ինչ ապետ, պետք է դրան հեռացնել իր ամբողջ թիմով։ Պարոն Շարմազանով, երեկ նախագահ Սերժ Սարգսյանը մասնակցեց ջահերով երթին, այսօր կրկինքի ձեռնակաբերտումը, ինչ սպասել, հա, որովհետև նախագահի հայտարարությունները, ազդակները բավական հատկանշական էին, այսպես ասած, նոր շարժում, նոր փոփոխություն սկսելու առումով։ Հրանտ ջան, ես հասկանում եմ, որ մեզնից, հանրապետականից, նախև առաջիով նախագահից ազգային դիտակցություն ունեցող քաղաքացիների ակնկալիքը շատ շատ է։ Ես չեմ ասել, որ չպետք է ակնկալիք ունենա, իհարկե պետք է ակնկալիք ունենա, բայց միևնույն ժամանակ պետք է յուրաքանչյուրս պայքարենք, յուրաքանչյուրս մեր վրա վերցնենք այդ պատասխանատվությունը և պայքարի դուրս գալու վճռականություն ունենանք։ Մենք երբեք պայքարից և պայքարի կոչերից չենք հրաժարվել, տարիներ շարունակ հանրապետականը նախագահի ղեկավարության պայքարի առաջնագծին է և իհարկե ճիշտ է, այսօր մենք գտնվում ենք բավականին ծանր բարդագույն իրավիճակում, բայց նույնիսկ ոչ մի բան մեզ չի կարող դրդել, որպեսզի մենք հրաժարվենք մեր ազգային իրավունքից, մեր պահանջատիրությունից, Արցախի ինքնորոշման իրավունքից և հայոց անկախ, իրական անկախ ազգային պետականություն կառուցելու գաղափարից։ Իսկ առաջին քայլը պետք է լինի սրանց բռնումը։ Շատ բարդ է, բայց թուրքերի և ադրբեջանցի և ներքին թուրքերի երազանքն դա է, որպեսզի մենք օգնենք, հուսահատվենք, չպայքարենք, չենք օգնելու, չենք հուսահատվելու, սխալներից դասեր ենք խաղելու և պայքարելու ենք այնքան ժամանակ, մինչև Հայաստանում իրական տերը լինի հայը։ Մենք հաջողենք, չենք հաջողի, մեր երեխաները պետք է հաջողեն, որովհետև ազգային պայքարը ինքը հավիտենական գործ է, ազգային պետականության կառուցումը դա մի օրվա գործ չի, հայնիքի պահումը, սահմանների պահումը դա մի օրվա գործ չի, այնպես չի, մի օր հողը ազատագրեցի ու կուճ, այդ որտենց էր Հայկի Բելի պատերազմից հետո էլ ոչ մի պատերազմ չեն լինի, բայց Հայկի Բելի պատերազմից անցել է 4500 տարի, նորանոր հերոսակներ են հարձակվել մեր վրա, մենք էլ ապացուցել ենք, երբ որ կռվել ենք, միասնական ենք եղել, հաղթել ենք, երբ որ մեր մեջ եղել են ներքին դավաճաններ այսօրվա նման, մենք էլ մեզ ջլատել են ու հատիկ-հատուկ հաղթել են, դրա համար պետք է նախ և առաջ մեր ներքին դավաճաններից ու թշնամիներից քաղաքական իմաստով ազատվել, հետո փորձել համախմբել ազգային ուժերով և առանց էմոցիայի, առանց էմոցիայի ավեցուկի, սթափ, նորմալ կառուցել, նախ փշրանքները հավաքել, հետո կառուցել, կամ վերակառուցել հայոց պետականությունը։